Սեպտեմբերի 30-ից հոկտեմբերի 7-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3583 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 122 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 171, առանց վարորդական իրավունքի վկայականի 239 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 25, չամրակապված վարելու 776, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 230, վարելիս սեռախոսից օգտվելու 117, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 119 և 1359 այլ իրավախախտումներ, 106 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 120-ը տեխնիկական զննություն չանցած, 36-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 170-ը թաղանթապատված դիմապակիով և կողայնապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 50 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 12582 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 222 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 212, առանց վարորդական իրավունքի վկայականի 812 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 70, չամրակապված վարելու 2923, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 321, վարելիս հեռախոսից օգտվելու 522, հետիոտնի ոչ համանված վայրով անցնելու 16, արագության գերազանցման 1669 և 3288 այլ իրավախախտումներ, 391 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1474-ը տեխնիկական զննություն չանցած, 462-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 15-ը բեռնատարներ, 160-ը թաղանթապատված դիմապակիով և կողայնապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 53 անձ։